հաղորդում Կորոնք նոր միացան անգամ եւս Փարի Լուիս եւ լավ օր ձեր բոլորին։ Ցանի հաղորդավար Հակոբը եւ Հուրին գմիանան ցեզի վանացանի թիմատետրի էջով, իսկ մեր հյուրը, որ հյուր չենք ասել, որ ընտանիքի անդամ է Հրայր Քալեմքերյանը։ Լուիս, Փարի եկերես։ Լավ, դու ինչ ես ես։ Մենք բավական է տեստված։ Հիմա գմտածեինք միասին, որ քանի տարի եղավ կորոնային առաջ, գարձեմ ժողովրդային շարժում են ալ առաջ, չէ՞։ Դուն անգի առաջ արդեն երկրեն քացիր։ Բոսեի, բայց արդեն կորոնան եղավ, բան եղավ, չենք կարողան եղավ, հետո կացի արդեն։ Հիմա դոնական օրերուն հոսեիր։ Հա, հոսեմ ընտանիքիս հետ, ընտանիքի հետ դարի եղեր, կարոցեր։ Ինչպես էր նորդային, լավ էր, լավ էր։ Մենք մեր ունգնցիրներուն պիտի ցանոթացնենք ու ծերակիրը, եւ կբացադրեի հիմա ինձ, որ ամեն ինչը սկսավ Գյուլբենկյանի հետ գործակցաբար, նշանակի երբորդուն գրանտը ստացար, այսինքն քեզի հադուկ ծերակիրի վրա, նախ այդ ծերակիրի, այսինքն այդ ծերակիրը ինչպես մեջտեղ եկավ եւ ինչպես նաեւ գործակցությունը եղավ Գյուլբենկյանի հետ։ Ուրեմն 2020-ի գեսերուն Գյուլբենկյանը Լիբանանի մեջ ծրագիր մը հրավ նորարար մշակույթ անունով, այո, Քայանե Մադունյանը գումարել, որ ասի ընդանուր ծրագիրը, այո, ուրեմն աս նորարար մշակույթը անհատներ կամ խումբեր պիտի ծրագիր մը մեջտեղ պիտի բերեին եւ այդ ծրագիրը պիտի իրագործեին Գյուլբենկյանի ասենք հովանավորությամբ եւ ադեն Քայանեն շատ մեծ գործերա, որովհետեւ նորություն մնե, ասին մեզի համար նորույթ, շատ նոր բան մնե, որ անհատը ծրագիր մը կունենա եւ գթիմե դեղը անոր համացան գստանա բամը դրամը եւ գիրակուրդի գանցնի, հա, այսինքն Լիբանանի համար հրաշք է, հրաշք է համազոր Լիբանանի, այո, այսինքն մենք ընդառաջ ես գիտենք միուտ կան գարույցները կան եւ այլն ցերնակները գերտաս նեի, որ ներ որ ասենք քաղուտին մեջ թյուրին չէ ենելը, ասենք մանավանդ ասենք լսատեսողական բաներ, որ քաղուտին մեջ ուրբիտնես եւ այլն, եւ նաեւ անցեր, որոնք ատքան մոդիկ չեն ասենք միություններու եւ այլն բաներու մեջ դեղ գտնեն էջին վրա բամը լուսիրաձնելու, շատ լավ, ճիշտ ադեն եկավ այդ բանը, աս նորարար միտի ծրակիրը ճիշտ ադեն եկավ, որովհետեւ մեկ բանը, որ հարթակը շինես եւ ծրակիր չունես, ուրիշ մեկ անգամ են ձրակիրով մը սկսիս, հատարը, և այն ադեն դասնվեց եսին կադոն խոսին անոք, որոնք ծանոտ են կեզի, սենք, որ դունի չուսանեց ար։ Ուրեմն դոն և վիլմ ուսանած եմ, Վրանսա և կորոնային առաջ տադրոնով գսպաղեի եւ այն դպրոցներում էի ֆան եւ այն նաեւ Արեկ Կասպարի Պեգյան։ Կասպարի Պեգյանը այդ դու շատ փոխվեցավ, ավելի Գյուլբենկյանի մանգավարժական ծրագիրներու մեջ սկսա էդիտինգի գործնել եւ այլն, դեսերիզներ պատրաստել դպրոցներու համար, երեխաներու համար եւ այլն։ Այսի որքան է փեմ չես բարձրացած ասի մաստով։ Շատ կարծեր եմ 19-ը, 18-ին էր կարծեմ։ Ուստա կարոցալ փեմ, փեմը իր հաջույք ունի, իր ուժը ունի, քաշողական ուժը մանավանդ։ Լավ, հրայր խոսինք այս ծրագիրիդ մասին, որ ունի թեմը, ունի պատմությունը։ Ինչու այդ պատմությունը։ Okay, միան մեմ շարնագեմ 16 վիդեոներուն համար եւ հոսքանցնիմ։ Ուրեմն 16 վիդեոները մոդավարովս գարդեն 20 հոկեյով պատրաստեցինք։ Մեծ ծրակ։ Բավական, այսինքն մեծ եւ դժվար էր իրականության մեջ բոլոր մյուս մասնակիցներուն համարալ, որոնք դիմաց էին եւ ռին գործերը, որովհետեւ ճիշտ կորոնային դժվար ադեններուն էր, դունենք աշխատիսկոր, կովկովիկալը շատ դժվար է։ Նաեւ 2020, այսինքն պատերազմը, Արցախի պատերազմը եւ ատմոսֆերը չեմ շեյ ուղարձեն եղած։ Այսին թվականներ ճիշտ չեմ ուղարձ։ Եթե եղած էր, արդեն անգե երկու ամիս հետո, այո, չես կնա, դու չվախտապար։ Չէ, սերիկի սոր բայթում են երկու ամիս, երեք ամիս հետո արդեն Արցախի պատերազմը սկսավ, այո։ Եվ այսին բավական դժվար էր համատրել բիդինը, երբ բիդինը եւ այլն, եւ այսին քայանեն իրականության մեջ մեծ գործ դարա, որովհետեւ դերություն էր, այսինքն ինձ համար քիչ մեծ փորձառություն ունեի, եթե հետո Սերմինե Նուրպետյանը գար, որ կաս era sanyavalen իր կորձը արդեն գրանտեր կ
Pentru ուրիշներով ամեն շատ դժվար է։ Որսենք աս ծրակիր ունիս։ Ու բիդի պատրաստես։ Դժվար բան է։ Իմա դժվար է ժողովուրդ լիբանանի համար, որովհետև ամեն օր դոլարը կբարձրանար 1-ին։ Հա, դի 1 եւ հետո մեր իրականության մեջ չի գա սկիզբեն գիտնաս որ օրինակ ասիգա ասկանի բիտնայի եւ այն ճունին գա։ Մենք կվերջացնենք, հետո հաշիվ կներգայացնենք, ալլբնեն, ալլբնեն։ Այսինքն բավական հաջող անցավ վերջացավ այդ ծրագիրը, ես ուզեցի շարունակել, որովհետև գրանդ բանը նորարար մեջ բանապակ բանի մեջ էր։ Ուզեցի մաները 4 թեմաներ զդադեի, որոնք ընկերներս Հրակ Պապազյանը եւ այլն Շահեն եւ այս բոլորը ակի մասին։ Երային ցանցերու համար քիչ մը դժվար էր դարազելը, որովհետև գիտես շատ դժվար է, ասենք մանավանդ արևմտահայերենով նոր էջկը բանասկոր, այսինքն մասնավորալ դրամչունիս պրոմոտնելու եւ այլն բանելու դժվար է, բայց կամաց-կամաց մեջտեղ լավ 100 հոգիով սկսանք, 200, 300 եւ այլն, ասենք Տիդոգը Սիրեգոր եւ այլն, ասենք հաջորդ տարին ուրեմն Գյուլբենկյանով ուզեցի Գյուլբենկյան թիմել, որովհետեւի Բուրչամուդի մասին բանանեմ։ Եվ այսինքն դու վեր ուրախացա որ դու մեզ։ Այո, ի՞նչ էր Բուրչամուդի մասին լալիկա, այսինքն ի՞նչ կար մտքիդ մեջ եւ ի՞նչ է իրականացուցիր։ Այսինքն միշտ ուզած եմ Բուրչամուդի մասին բանանել, որովհետեւ Բուրչամուցի ենք։ Բուրչամուցի եմ։ Երգուկով, ես ալ հետդ։ Այսինքն ընդանիկես եւ արեմ Բուրչամուդը ղազենք։ Կորդսոս եղածը մանգուջյոն հիշադակ եղածը հոսիրը արվածը մոսպա ամեն ինչ ոս եղածը քու դբրոցը իմ դբրոցը սալոս եղածը դես դունջեմանանես այո հորս հետ խոսեի որ մեգենան դարձա որ իր պատմությունը շատ հետաքրքրական է դեր իմ ես սամանապա ես հոսեմ մասնավոր բան մասերի կամ բան չունիմ չմենք այդ ծերունդն ենք որ հոս ծնակ մեծ ցանկ ադիեր բայց հորը ծերունդի մասին եթե մի խոսի անոնք որոնք չեն գիտեր թորքոմին դղան են ծերներ հրայր անոնք որոնք ծանոթ չեն մեր սիրելի բարոն թորքոմին այդ բարոն թորքոմին այդպես ծանոթ է այո բաբայն պատմությունը բայց իրավ հետաքրքրական է այո որովհետև ասին արդեն լսած էի շատ պատմության մասին պատմածեր եւ այլն մեզ մամայիս ալ լսած էի որ բոլիսեն եկած է ժամանակավոր եկած են իրականության մեջ բայց սիրած են մնացած են անանգի ասես բդույի դի եկած են այդպես եկած են որ գարձեմ կամ Հայաստան երթան կամ ավելի դուրս երթա այսին ուրիշ տեղ երթան բայց եկած են մնացած սիրած են մնացած են անանգի եղած է եւ նաեւ բաբան իր շրջանակը որը ստեղծած է ամեն մարդ իր պատմությունը ունի մարդիկ հոսքե եղած են ուրիշներ դուրս են եկած են եւ այլն եմդա մեկ բան է որ Բուրչամուդի պատմականը ունես ուրիշ բան է որ բատմությունը լավ որուն ընդմեջ են Բուրջամուտը գզանոթացվի գոր որովհետև շատ վիդեոներ կան շատ բաներ կան Բուրջամուտը ասանգե անանգե այսինքն գիտեք ես եւ հետաքրքրական ինդիա մարկոնը հետաքրքրական չէ մեկը որ արվեստով գսպաղի այսինքն ինչ է կա գներգացի Բուրջամուտը շուգան իր արվեստները իր արեսները իր ժողովուրդը իր բնակչությունը հինդունը նորդունը այո քիչ թե շատ ունի այդպեսի ժամավեր է ասանգով այսինքն նախ քիչ մտի դժվար է բաբայն ամոզել որ իր պատմությունը են է այս առանցին հարցում հադոր մասին ես եւ դուն դուրսը գխոսինք որովհետեւ թորքոմը համոզելը գգարձեմ որ շատ լուրջ խնդիր է շատ լուրջ խնդիր է Այսինքն համոզվեցավ, որովհետև իր պատմության ընդմեջ են Բուրջամուտը ծի զանոթացվել ադակը։ Ոչ թե որ իր մասին մի խոսք, ահա որ բան է, որովհետև ինք իսկական եւ ասեմ որ իսկապես թորքում իսկապես նեղություն գսկայ փոր իր մասին մեګه արդայդի, ասեմ ոչ թե որ մասնավոր գնե կամ համեստություն անհանգիստ գսկա, գիտեմ անոր համար գսեմ, բայց ինքներ փորձերը եւ որ գնեի որ դեսերիզներուն իրեն գղրգեի որ գարդիկը դայավայլեն միշտ բանգներ որ շատի մասի սեղերը։ Հանե հանե։ Ուրեմն պատմությունը ուրեմն պատմությունը անե որ բաբան գուկագոր բոլիս կամաց-կամաց այսին շրջանագի մեջ կմտնեք որ դրոց սուրբ նշան դրոց կնա ծավալ այդ օբուրչամուդի մեջ իր շրջանա գազմեգոր
at engernerun entmechen burchamode mechte yerle gor asank pammenenutë asi filme te pajletsir asal patkenerun uremen film va verakragan filme bidin la modavarabes 20 varyan 25 varyan not filmine vor arten verchatsaz e chat lav bayts engerayin tsantseru vra edge platform anunov engerayin tsantserunin vor te facebook-i yev te instagram-i vra edge inchpes krades edge uremen facebook karali hayrenov gtnel edge edge kres isk edge platform Instagram-ի վրա ETCH գրված է, այսինքն որ նայ արդեն գտնե։ Շատ լավ։ Վա վերակրական ժաբավեն է։ Ժաբավենին մեջ են բաժիններ, գտնեմ գոր Edge-ին, Edge-ին մեջ։ Եվ այսինքն սկիզբ այդպես գտնեի գոր, որովհետև նախ իմ սիրած սպանս է, այսինքն բուրջամուտն է եւ այլն գտնեի գոր բնավ չէի գնար Երևանել, որ մարդիկ պիտի դիդեն եւ պիտի սիրվի։ Այսինքն ընդհանուր հաշիվով as մեկ դարվա մեջ գրեթե 5 միլիոնն ավելի դիտող է ազը 5 միլիոն մոդարվես 10 վիդեո է գարձե մանակ պամն է 5-600,000 այսինքն գիտես ինչն է որ վիդեոներում մեջ գարձում ժողովրդին ասես սրդին խոսած է մարդուց կարծիքները այսինքն անձնական դպավոր հիմա մենք գիտես ընկերային ցանցերու տարը գապրինք Որքան հիմա այս ժամանակին հաղորդավարներ անձնական իրենց կյանքի մասին ի խոսակցության բացարձակ անձնականը գոյություն չուներ։ Հիմա փոխվեցավ։ Հիմա հաղորդավարներ, խոսնակներ, ամենամեծն ամենաբստիգը ունի իր ասելիքը։ Դա գավինի 3 CNN-ի խոսնակը իր քաղցկեղի պատմությունը ներկայացուց լուրերու ընթացքին։ Ասակ բան ջեր բադա այս ժամանակին։ Հիմա անձնական է։ Եվ որքան անձնական գխոսին մարդիկ Դիմացին ավելի սկսած է գապվիլ ադ անցին։ Այսինքն եթե արվեստագետին այդ ես ադ արվեստագետի մեջ ես իմ անձս կդա կամ բաժին մը ինձ մեկը դա, ես անոր կգապվիմ, անոր կհետևիմ։ Եվ ասիկա ծև մնա է օգտագործվի հիմա սոցիալ մեդիայի վրա, եւ ինչպես որ ասեն ներառողական ինկլյուսիվ լալու համար, կգարձեմ որ այդ ծևին դիմացին եւ հաջողությանը դարձում քաղնիկները մեկը այդ է որ եւ որ մարդիկ անձնական իրենց պատմությունը կներկայացնեն։ Կմտածես որ այս գիրս գճանչնամ զինք, բայց չէի գիտեր աս մասին։ Այո, այո։ Չէ՞։ Այո։ Որքան է դիր ասեցություն ունեցավ։ Այսինքն ճիշտ է, որ իրականության մեջ երբ որ բուրջամուտ գսենք կամ օրինակ բուրջամուտի մասին վերակրական ֆիլմ գնեմ գոր, երբ որ գսեմ, իրականության մեջ ամբողջական բուրջամուտի պատմությունը անգարելի է ներկայացնել, զգամ չես կնար մեկ կարծիք մը ներկայացնել որ բուրջամուտը ասանգ է կամ ադանգ է բուրջամուտը մշակույթ է քաղաք է հազար տեսակ կարծիք կա ամեն մարդ իր փորձառությունը ունի մարդոց իր դիտանկյունը ունի ուրիշներուն անհաջող է այս ամեն մարդ ցանկ է ի վերջո դեղը դե բայց եթե որ աբադին ներներուն պատմությունն է գարձեմ թիդողին համար այլևս տարբերություն չներ որ ինչ է գարձիկը այդ խոսողին որքան որ անձնական է իր գարձիկը գայտնի գոր այո եւ այսինքն թիդողին եւ այլն կամ բուրջամուտը ասանգ է այսինքն ազգային կամ բանը երբ որ բարձ մարդոց կխոսեցնես բնավ օգերն ինչ է իրենց համար ընկերայինն է որ բուրջամուտը հոսաբրած եմ հայերեն կխոսիմ որ կորձս ասե Տադրոնի երտա, ինչ գիտեմ, ըլակ բեդիգը, բեդիգ չէ։ Բեդիգ չտելի անա, այո։ Ֆիլմի մեջ գսեգոր, այսին բանկ որ աշխատեր ժամանակին, բանկ որ գսեգոր մարտիկ ինձ գարցնեին, գսեի որ բանկը գսպաղիմ, բայց Դերմելկոնյան կորձսա դե։ Կորձսա դե։ Է, ադիա որը որ եփոր անբայման քաղաքին մասին չէ։ Եբեդեվ քաղաքը որպես քար Աբրեցնողը ով է մարդը չէ մարդն է քաղաքը որպես քար ինչ պիտի ես այսինքն քաղաքին մեջ ունեցած փորձարությունը դեր մարդն է ներս այդ քաղաքը շենցնող այդ քաղաքի մասին մտածող գիշերցերեկ նաև պաշտպանող շրջանն է մանավանդ որ բուրջամուտի մասին խոսենք դեր ժամանակին մեր մանկության օրերուն քիչ մ ավելիով այդ ապահովության սկացումը գիտես ամեն մարդ երբ որ կամուրջան իջնես հաստիս բուրջամուտի մուտքին գիհիշեմ այսինքն ատ նախատասությունը լսած եմ ընտանիքի անդամները որ ապահով ենք հասանք բուրջամուտ գիտես ատ ադինա եւ ինքնին իր յուրահատկությունն ունի եւ ինչպես որ ասենք բուրջամուտը ինքնին քաղաք մնե որ յուրահատկություններով լեցուն դար օրինագություններով լեցուն անալ ասենք դար օրինագություններով լեցուն բայց մարդն է որ գաբրեցնե քաղաքը մարդը
կփոխվի, բնական բան է։ Որ կամ փոխված է ուրճամուտը։ Թեթրական թե ճղտական իմաստով ու քաղաք է։ Մարդը կփոխվի այսօրերուն, սերունդ փոխվեցավ։ Պատերազմ եկավ, գնաց երկրի մեջ չմորնանք։ Ետ շինեցինք, քան թված քաղաք էր, ետ շինվեցավ ամբողջությամբ։ Կգարձես, որ ժողովուրդը նաև այսի ուրճամուտի հանդեպ ունի հատուկ այսպես դգարություն մը։ Ադալ իր աստեցություն ունի, չէ, հրայր։ Այսին ինձի համար երբորդերի, սկսա Facebook և Instagram։ Ես զարմացար։ Շատ իրավ զարմացար, բայդև գիտես երբոր բուրջամուդ են ես։ Կու գտե, գամ կու կործը դեն այվ ատ պատկերացումնա չես ունի։ Ես ունդար է, ասի աբրած եմ, ինձի համար ատ մեծ պանը չէ բուրջամուդ ու կյանքս է, ասի իշտ է, գիտես, Ասի է, գյանքս է, գսես, եվ մանով դու ռոյալի շրջան ես իչել, ռոյալի շրջան ես տուն, այո, ես սենտր արին էի օրինակ, տուն ռոյալի շրջան։ Եվ որ մեծ մասամբ կտեսնես կուր, որ այնակ վրասայեն, ամերիկայեն, Հունաստան և այլն, ատ որ կաղաքս էր, մորձերեի և այլան, մանավանդ որ 4 տարի, 5 տարի, եվ որ հոս չես աբրիր, եվ բուրջամուդի մասին գլսես, մի անժղթականը գլսես, չէ, ասին, գա աժղթա, ասին, չենք պավադիր գոր, բայց ուղեղիտ մեջ ատպանը գլլա, որ վերջացավ բուրջամուդը, գիտես, ասանք, եվ որ դուրսնես, մեմը, որ վիդյոմը կտեսնես, որ նոր նգարվեր է, և մարդիկ հայերեն գխոսին, որ ամեն Ենկյանինետ և գուզեմ ես անստական շարունակել, գուզեմ նաև դարպեր գարձիքներով ալ պանել է, և դարպեր սերունդներու զենք ինչի մասին գմտածեմ, որդև հիմա ֆիլմը անանք մեկեղա, որ բաբային ընկերները մեկ սերունդ են, անգևերջ սեր երկու սերունդ կա, այսին մեծ հայրս և մեծ հայրը պարեգամներ էին բուրջամուդի մեջ, այսին երեկ սերում։ Համար մանավատ դիպանան են կացող, գիտես, մարդիկ, որոնք 30-40 դարի առաջ կացին, պատերազմի օրեր են կացին, մարդիկ պատերազմ են առաջ կացած էին, մարդիկ ալ վերջին 10 դարիներու ընթացքին ճամփորդեցին, կամ ասենք բանի պատերազմին քարորիա պիտի սեի գներս, հուլիսի պատերազմին, գիտես, հարպտամուզին կացին և այլն, քաղտող շատ կլա լիբանանեն, դուրսը ապրողին համար լիբանանը կմնա այդ արեղձվածը, միստրի, գիտես, արեղձված է լիբանանը, որովհետև իր կեղեցկությամբ, իր որնակ թուրսը թիդողին համար, մենք ադիկա իպրև վանացայն սկացինք, մենք ստուդյոյի մեջ է, որ հարցազրույց կնենք, այո, մեծ թիվով ունգնցիրներ գունենանք, ես հիմա բուրջամուդի չտեմ կալելու սկսիմ և լայվ պանամ հերացայնը, Եվ ամեն ուրգե, որ կոմենտները գարտաստակը, թաղս է, խանութս է, թրացիս էր, միասին էինք, նույնը ըրին աշրվիայի բարակային, անալսեմ, որ բուրջամուտ կխոսինք, այո, նույնը ըրին աշրվիայի եպ որ կացինք, դակը 50-60 կոմենտ կար այդ վիդյոյին, մարդիկ կխոսեին իրենց շրջանի մասին, ես հոսքե արդու մենայիշ կարնեի, այս թաղի մեջը հայրս խանութ ուներ, դուրսը ապրողին համար, լիբանանի դարպեր շրջանները, հատկապես բուրջամուտը, տագավին կմնա կարիզմատիկ, տագավին կմնա այո կարիզմատիկ, դեվ կիչ մնա դժվար է, որ դեվ հոսկե ենք, գիտես, ասենք, եվ որ մեջ են ես, մեմը որ թուրսկ էլ լեսքոր ավելի հեստակ կլագոր։ Այո, դուրսը ապրիս ավելի գկիտնաս, հիմա դուն գկիտնաս, հիմա դուն հոս ես գնալ, ետ պիտի ճամփորդես, չէ, վստա, բուրջամուդի համուհոդը չէ իր պնդրատ, չէ իր գարուցած, նա իր աղմուգով, իր ծայնով, իր ժխորով, ամեն ինչով, իր բոլոր ամբադեհություններով կպնդրես, թե չես պնդրել բուրջամուդը։ Այ
վերելակները չեն աշխատի իր ուրեւ, այսին նկարահանումը դինի օրերուն էր, նկարահանումը խենտանալիք աստիճանի վրա էր, այսին վարը կսպասեինք, որովհետև գործիքներ ունի, գիտես, չես կներ առանց վերանալի, մինչև որ վերը հյուրը ասեց, որ եկավ էլեկտրականությունը ելեք եւ այլն, ասի թե իշտիրակի մասին, եթե դինի օրերուն է, օրական մենք 1 ժամ 3 ժամ էլեկտրականություն, այո. Ուրիշ կողմեր էլ ունի, մեկ կողմը պատմությունը բահելն է, այսինքն այո, պատմականը չես ներգոր, բայց ես փանավոր պատմությունն էլ նույնքան կարևոր է, վաղը պիտի քան պիտի խոսին Բուրչամուդի մասին, այս մարդոց ցնց մեջ են պիտի ելա, այսինքն արխիվը բահելը կամ լեզուն արևմտահայերեն բահելը կարևոր առաքելություն է իրականության մեջ, որովհետև այսինքն դեսնենք որ նա Արցախի բարակայինը կամ ուրիշ որ երբ որ դժվարություն ունենաս կոր բահելու արխիվնելու այդ փանավոր պատմությունը բահելու է շատ թյուրին է դու գործը վիգոր, այո այո, որ մինչև վեճ պիտի մնա, այսին հիմա առայժմ պիտի բահենք, հա, այսին քիչ մնալ դխուր է որ ասկե առաջ աս գործը դերևս այդքան շատ չեն գրած եւ որովհետեւ գիտես երբ որ շատ ես, երբ որ ամեն դեղ հայերեն գլս ֆիգուր, երբ որ ամեն ինչ լավ է, ես մտածեր, չէ՞ որ բահենք, ասիկա եւ այլն, հիմա որ մտածեր ու որ վիդեո չի գա, որովհետեւ ահ լավ է իշտե մարտե գավ լեցուն դիդեց, դիդեց վերջացավ, բայց հիմա որ գսկաս որ թիմակիցը սկսավ քիչ-քիչ փոխվի, այսպես որոշ դժվարություններ կա, որ դժվարություններ կան շրջանի մեջ, հիմա շատ ամեն բան արագ մը փոխվի, որ երկիրներ ինչ խնդիրներում է չեն եւ այլն, մեկ վարգանը մյուսը գործվի որ բամը եւ նաեւ ասին ընկերային ցանցերը միակ տեղն է որ գնաս բանի վես քրատարանի վես տեղն է, դարձե օկտվիլ չա այս օրերում ընկերային ցանցը, ինչ է գարտիկը, չես կարծում TikTok-ի վրա էլ գրնաս դեղ ունենալ, կարելի է, կարելի է, բայց ասին մասնակցել չէի, ես կուզեի որ անանք տնել հոն, շատ է դիտողները, շատ են, այո, ինձ համար էլ նորություն է, ասին մասնակցել չեմ բանի, որովհետև ալգորիթմը եւ այլն բանը շատ լավ չեմ գիտեր, ինչեւ շատ մեծ ժամանակ եւ իրական մասնակցությունը չէ, հա, մասնակցությունը չէ, դրամի գարո դիրականի չէ, դե բուզես նայ մարդուց կուզես մնա գտա չես կրնարնել, որտեվ մոնտաժը, էդիտինգը պիտի գիտնաս ուր ինչպես պիտի գնա, ինչպես սկացական պիտի դարձնես, որ բաժինը պիտի գեցնես, ասենք բոլորը, այո, այսինքն ժամանակի ընթացքին սերվիս կոր, գիտես, ասենք եւ իր բանը ունի, իր լեզուն ունի, որ ստիպված ես, այո, քիչ մը բան ունել, օրինակ ասենք դիրաբեդես, պիտի դիրաբեդես նկարել եմ եկ բան մնե Instagram-ի վրա դարբեր ձևով, այո, Instagram այսպես է, այո, որովհետև մյուսը չեն դիտեր, երբ որ վերվարը սև դեսնես Instagram-ի վրա, ես ադալգա քրավիչ պիտի ըլլա, միևնույն ժամանակ աշմեական պիտի ըլլա, միևնույն ժամանակ գարչ պիտի ըլլա, երկար պիտի չլա, մարդահարավները, մարդահարավերները շատ շատ են իրականության մեջ, որովհետև ասկե 5 տարի 10 տարի արժ բարձված չէինք, թադրոն գնես Վանացային ընդանուցում գտնես, աստագը ծանոցում գտնե, աֆիշ գտնես, մեկ լայ սրահին մուտքին պետք է աֆիշալ տրած ամաս պոստը, այո, կերտաս տոմսկը անանք չի ասի, եւ շատ արագ կփոխվի, ասիպես փոփոխական աշխարհի մեջ կաբրինք, նաեւ երիտասարդներու քեզի նման արվեստագետներ, որոնք այսինքն ունին ծրագիրներ, ունին նաև տեսլականներ, վստահ եմ, չէ՞, հաջորդ ծրագիրի մասին մտածեմ, վստահ եմ, որ երազներ ալ ունիս, ասի պետք է ենեմ, ասալ պետք է ենեմ, ասալ պետք է ենեմ, սյութականի ոչինչ կարելի է ընել, ոչ մեկ ծրագիր գիրականան, նույնիսկ եթե տելեֆոնովդ պիտի աշխատիս, նորեն տրամի պետք ունես, ասա որքան կարևոր է նեցուկ կանգնել հայ երիտասարդին, եւ բոլոր մասնակիցներով մասին խոսենք, եկեք մենք հաջող արվեստագետինս, միան արվեստագետը չէ, բոլոր երիտասարդները այսօր թե փարոյական, թե նյութականաչացության պետք ունի, ուժը պիտի իսկան, որովհետև սերունդի փոփոխությունը, այսինքն քու սերունդը եւ քեզ մեկ հիմա հաջորդ սերունդ, քու հաջորդ սերունդը քեզի պես չէ, այսինքն ես տարբերեմ ինձ մի հաջորդ նախասիրությունները, նույն մտածումները հիմա անակ չէ, հիմա տարբեր սերունդ կուքա, այո, մեզի նման չէ, քեզի նման չէ, ինձի նման չէ, ես դեռ քեզ մեծ եմ, այս փոփոխական աշխարհի մեջ
ուր գտեսնես նաև նեցուկ, աճակցություն, լան յուտագանը լա բարոյականի կարևորությունը։ Օրինակ 2020-ին նորարար մշակույթը, որ եղավ, իրականության մեջ լավը սկիզբն էր, ասածիսպես անհադական, անհադը կաչալերելու, որտև այսին ուզես կամ չուզես, երբ որ քաղաք մենակ Բուրջամուտի բարակային միությունները կան, կառույցները կան եւ այլն, քաղաք է, քաղաք դեղ չեն ունենար գոր, ուզես չուզես անանգ է, երբ որ մոդիկ չես շրջանակ մեջ ունիս եւ այլն, եւ քաղապարմ ունիս, անպայման եթե համասկային չես կամ բամը չես, դժվար է ձրակիրը դիրակորձես, եւ գրնալալ խենտանալի ձրակիրը ունենաս, ադուղությամբ օրինակ նորարար մշակույթը շատ լավ բան էր, որովհետեւ ադանցերը, որոնք մասնակցեցան, ինձ մեզ ասենք կարծեմ 8-10 խումբ կար, ձրակիրներ էին, մտածեցին զերոյեն ձրակիրներն էլ, եւ Գուլբենկյանը, այսին նյութական աճակցությունն, բացի նաեւ այսին գիտակցություն մը գերեգոր չէ, որովհետեւ թիմում գրելը Թյուրին բամը չէ, այսին ինձի համար գոնե Թյուրին բամը չէ, մարդոց համար շատ մասին ծրագիրը դստակ պետք է։ Այսինքն մարամասը պետք է ծրագիրի մասին իմանաս, որ մանավանդ ինչ կվերաբերի, ասենք ուր գուզես կոր դանի ծրագիրը, ինչպես պիտի շարունակես կամ որը պիտի կորզացես կամ հաշիվները ինչպես կնես, որ այդքան Թյուրին բամը չէ հաշիվները, եւ այսին նաեւ Գուլբենկյանը ադուղությամբ լավ ներկայություն մնե իրականության մեջ լիբանանի մեջ, որովհետեւ թե լա համասարաներու թե նաեւ անհատներու համար, որ հասկանան, որ օրինակ եթե հրայրը հրավ, ասենք բամը, ես հագրնամ անել, ադի կարևոր բամ մնա իրականության մեջ։ Այո, ասիկ գարջես կարծեմ, որ նաեւ ասենք կարևոր է, որ այլ երիտասարդներ օրինակ առնեն եւ Ազյանը, Գիրո, Կարավարտանյանը, Հերմինեն եւ այլն, որ դարիներով արդեն աս մտնոլորդի մեջն էինք, միասին գործակցեինք, գնովակեինք, բանգնեինք եւ այլն, բայց դժվար բանը չէ, եւ նաեւ հասկանան, որ հայերենով արեմտա հայերենով գրնան ձրակիրներն եւ ավոր գլա։ Հրար վերջին հարցումս, քանի ժապավեն սինք քիչ առաջ, ինչ են ծրակիրները ժապավենի ցուցադրության անհամբերծա ես հիմա, երբ որ վիդեոները դիտելը դարբեր բան է, ժապավենի վերածելը դարբեր բան է, բայց վավերագրականի մասին խոսենք, չէ՞, դոկումենտարի վերջացած է սիր մտածիրես պարադոններու հանցնել, ղրգել, այսինքն ուրեմն վավերագրականը նման ամբողջացած է, վերջացած է, բայց երբ որ գուզես պարադոններու ղրգել, չես կնար նախ համացանց բանի վրա դնել, ընկերային ցանցերու վրա դնել, որովհետև այսինքն ասեն, որ եթե արդեն հրաբարագեր ես, ինչի մաս տունի։ Ոնը, որ ինչու Բուրջամուտ կմնա գոր, ադի քանի մօր եմ դի իջնե։ Եվ այս քանի մը ամսվա մեջ արդեն պարադոններում էին, որ թիմեմ գրնամ եթե օրինակ կալդարի սավան գերվիկեն 95 ամյակն է գարձեմ Բուրջամուտի 95 ամյակը գլա, եթե գարելի օրինակ կորզակցությամբ ասենք Գուլբենկյանի հետ եւ Վանացայինի հետ, ինչո՞ց, հա, խանտավարվեց այս արդեն Բերնալկոնյան դերևս կգրնանք բամանել, ինչո՞ց, ինչո՞ց ամեն ծրակեր գարելի ժողովուրդ, ասին լավ գլա, բոլոր, այո, վստահ ուրախությամբ պիտի կան, քանի մեր մասին է, այնքան ադեն որ Բուրջամուտի մասին է։ Եվ գիտես Բուրջամուտ աբրողին համար գկարծեմ, որ մի ամբուրջամուտ աբրող այդպես էլ հավատացեք, սերներ Բուրջամուտեն ելեք, մենք միշտ կսենք մարդը Բուրջամուտեն գահանես, Բուրջամուտը մարդեն չես կրնար հանել, այդպես է կամ չէ, տուն ելար կացիր ուրիշ երկիր ալ Բուրջամուտը գրծար հանել իր ավանդություններով, իր սովորություններով։ Ծրակիրներդ իրականանան եւ մենք ուրախությամբ, հպարտությամբ քո հաջողություններուդ մասին լսենք, այս գործակցությունն անհամբեր կսպասենք ժաբավենիալ ցուցադրության, իսկապես հպարտ ենք քեզմով եւ լավն ու բարինգը մաղթենք քեզի, վերջին խոսք։ Շնորհակալ եմ Վարացյանին, որովհետեւ ի վերջո հոսք եմ դունը դես, հոս դունը դե, դունը դե։ Եվ այսին նաև Վանացայինն էլ իմ վրաս մեծ աստեղություն ունես, ասե իրականության մեջ քաղութին ձևով մծայինը լալու, բանը լալու եվ այլն ադալ մեծ աստեղություն մնե։ Շնորհակալ եմ ուրի, Հակոբ, մերսի։
Գտեսնվինք։ Այո, գտեսնվինք անպայման, աստվածեդ բարի ճանապարհ քեզի եւ նորանոր հաջողություններ անկա։